Նիկոլ Փաշօղլի, էլի ես եմ։ Էս ոնց որ ծանր ես տարել, հա, այդ Ռուսաստանը։ Է որ գնացիր Ռուսաստան, դու քեզի խայտառակ արեցիր։ Հիմա էլ եկել ես թե Հայաստան, Լավրովն եկել է, Սորոսի մնացորդներին հանել գցել ես քուչեկը, յանի ինչ ես ուզում ապացուցես։ Արման Բաբաջանյան, մի հատ բան կարամ ասեմ քեզի։ Եթե դու այդքան հայրենիքի մասին մտածող էիր, օրերից մի օր խոսայիր դպրոցների մասին, որ նարկոտիկը դպրոցներում լիքը լցվել է, երեխեքը օգտագործում են։ Մի օր կասեիր Նիկոլ Փաշօղլուն, կասեիր հայ եկեղեցական պատմության առարկան խես դպրոցներից հանում, կասեիր մանկավարժներին խեն սենց ստորացնում։ Բա հայրենիքի մասին խոսա, մի հատ դիմի ասա, խես սենց անում, խես հակահայկական բաներ անում։ Չնայած դու էլ ես հակահայկական բաներ անում, որտեվ դու ոչ թե արևմտամետ ես, դու թրքամետ մարդ ես։ Անունով դրել եք արևմուտք, արևմուտք, բայց դուք թուրքի, Ադրբեջանի ու թուրքի ծառաներն եք։ Ամոթ, ամոթ, եկա մարդ եք, խելքներդ գլուխներդ հավաքեք։ Նիկոլիզմը պետքա վերանա Հայաստանից։ Ու վերանալու է։